Բարև ձեզ հայրենակիցներ, սա Փափուկուշ հաղորդաշարն է։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 1985 թվականից Խորհրդային Միությունում նրա ողջ տարածքում ստեղծվեց թույլ աշխարհաքաղաքական իրավիճակ, և օգտվելով այս իրավիճակից թուրքական պետության քաղաքական հավելում Ադրբեջանը, որ խորհրդային տարիներին իրեն կամայականորեն հանձնված հայկական բնակավայրերում իրականացնում էր քողարկված հայատյացության քաղաքականություն, արմենաֆոբիա, 85-ից ավելի ակտիվ էր, և արդեն 87 թվականին Չարդախլոյում հաշվեհարդար տեսավ հայ ազգաբնակության հետ, 88-ի փետրվարին Սումգայիթ էր, 88-ի փետրվարին, այնուհետև նոյեմբերին Գարտման աշխարը ցնցված էր, Գանձակ Կիրովաբադը ցնցված էր, 88-89 թվականներին հայաթափվեցին, եկավ 1990 թվականի արդեն հունվարի վերջ, 88-ից սկսված հայատյաց քաղաքականությունը Բաքվում բերեց Բաքվի հայերի երրորդ ցեղասպանություն 20-րդ դարում, և 90 թվականի հունվարի վերջերին արդեն Բաքուն հայաթափված էր, և Ադրբեջանը այնուհետև վրա հասավ Գետաշենի ենթաշրջանին, դա 91 թվականի ապրիլի վերջ էր, որից հետո ինքը լայնամասշտաբ ագրեսիա, ցեղասպանական ագրեսիա կսկսի լղիմի նկատմամբ, և 92 թվականին էլ արդեն կհայաթափի Շահումյանի շրջանը։ Մենք ուրեմն վերհիշելով այս իրողությունը, այսօր Նոյան Տապանի սրահ հրավիրել եմ Գետաշեն գրքի հեղինակ Սիլվա Սողոմոնյանին և Գետաշենցի հասարակական գործիչ Մարտին Տեր Իսրայելյանին։ Նախ իմ մեծ շնորհակալությունը ձեզ, որ իմ հրավերին ուրեմն ընդառաջ եկաք այսօր մասնակցելու մեր զրույցին, և իմ առաջի հարցը Տիկին Սիլվա ձեզ եմ հղում, դուք որպես Գետաշեն գրքի նաև հեղինակ, խնդրում եմ ներկայացնել, ինչ բան է ձեզ համար Գետաշենը, ինչպես է կապված ձեր արմատներով, ձեր ընտանիքով, ինչպես է հայտնվել Գետաշենում, ծնունդով և այլ, մի փոքր խնդրում եմ հայ հեռուստադիտողին ներկայացրեք Գետաշենը։ Շնորհակալություն հրավերի համար։ Գետաշենում նախնիներս հայտնվել են տարբեր ժամանակների, մորական և հորական կողմից։ Մորական կողմից Մելիք Շահնազարյանների տոհմից, Վարանդայից եկել են Գետաշեն։ Վարանդան, որ Ֆիզուլի էին կոչում։ Ֆիզուլի էին կոչում, այո։ Վարանդայի Մելիք Վերդի Շահնազարյանը սպանվել է թուրքերի կողմից, իր այրին երկու տղայի հետ, Հովանեսի և Սողոմոնի հետ եկել են Գետաշեն։ Գետաշենում կառուցել են առանձնատուն, այրու միջոցներով նաև դպրոց և գրադարան։ Դուք նկարներ պետք է ցուցադրեք, եթե նկարները կան, խնդրում եմ ասենք օպերատոր ցույց տա։ Կան նկարներ։ Որ համարներն են, կհուշեք, թե գրքի մեջ են։ Գրքի մեջ էլ կան։ Բայց եթե մենք օպերատորին տվել ենք, ապա խնդրում եմ ասեք համարները, մենք հերթով ցույց կտանք այդ նկարները։ Համարները Առաջի համարը ցույց տանք։ Ցույց տվեք։ Համարներով եկեք, ես կբացատրեմ այդ գրքերը։ Օպերատորին խնդրենք, որ ցույց տա առաջի համարը։ Սա է։ Սա ընդհանուր տեսքն է Գետաշենի, առաջի նկարը, հետո գալիս է Մելիք Մնացականյանների առանձնատունը, խաչքարեր են գերեզմանատան հին 1581 թվականի, Գետաշենի Սուրբ Աստվածածին եկեղեցու արևային ժամացույցը և անանուն կամար, դպրոցի մոտի կամարն է, ութամյա դպրոցի մոտը, Կուրակ գետի վրա։ Որ գետի? Կուրակ։ Կուրակ, այդ նկարում սա է։ Հաջորդը խնդրում ենք։ Սա Մեսրոպ քահանա Տեր Գրիգորյանցի տունն է, այստեղ քարի վրա նշված է, որ որդվին է կառուցվել։ Քառահարկ տուն է
առաջի քարահարկ տունն էր Գետաշենում, գեղեցիկ։ 91 թվականի ապրիլի 30-ին վառել են, որ մտել են գյուղ, զինված ուժերը խորհրդայինի։ Կալցո օպերացիայի ժամանակ։ Կալցո օպերացիայի սկիզբներ, այո։ Այդ ժամանակ, որ մտել են, գյուղ էր մտել 207 զրահամեքենա և տանկեր և 6 կոկորդիլոս ու կոբրա ռազմական ուղաթիռներով բաներ, հա, անզեն բնակության դեր։ Անզեն, հա, անզեն դե համեմատած այդ զինված ուժերի, ու սկսել են ժողովրդին, ասում են խաղաղ ժողովրդին, մանանք ռմբակոծել կրակոցները, սպանվել է 100-ից ավելի մարդ, ովքեր հասցրել են անտառներով փախել են։ Հաջորդ ցույց տանք։ Հաջորդ ցույց։ Խնդրում եմ հաջորդ լուսանկարը։ Ես էլ Ձեր Մեսրոպ Քահանայ Գրիգորյանցի տունն է, այդտեղ միայն նշված էր, որ թվին է կառուցվել, իսկ սա ընդհանուր տեսքն է դա։ Գեղեցիկ շատ ճաշակով կառուցված տուն է։ Հա, Թիֆլիսի տների ոճով է կառուցել։ Հաջորդը խնդրում եմ։ Սա Մելիք Շահնազարյանների այրու կառուցած, էլի առանձնատան, երահարկ առանձնատան տուն է եղել, ավերակներ, որ վարանդայից են եկել, սա ավերակներն են մնացորդ այդ նկարված։ Սա որ թվին լուսանկարեցիք ես ինձ։ Երևի 70-ականներին, որտեղ 60-ական թվականներին ես տեսել եմ, տանիքը կար դեռ այս տունը։ Ես եկել եմ 60-ական թվականներին Գետաշեն, ու այդ տունը ցենց ամբողջովին երևում էր իր երեք սրածայր բանով, տանիքով։ Սա 70-ականներին իմ կարծիքով ավերված էս ավերակներն են իրա։ Եվ դա տղաները Սողոմոնը և Հովանեսը զարգացրել են կաշեգործությունը, առևտուրը Գետաշենում։ Գետաշենում, դրա համար իրենց ասել են դա բաղանց, ու արդեն մինչև Սովետ գալը արդեն իրենք ազգանունը փոխել են Դաբաղյան, դարել են Դաբաղյաններ։ Դաբաղյաններից շատ հայտնի մարդիկ են եղել, գիտնական Արեգ Դաբաղյանը, որ ռուսական, ուկրաինական, ակադեմիայի անդամ և այլն, մեծ գիտնական է դարձել։ Բոլորը, Վաղարշակը, Արեգի հայրը, քաղաքական գործիչ է եղել և քաղաքացիական պատերազմի մասնակից 20-ական թվականներին։ 30-ական թվականներին ինքը քննադատել է ղեկավարներին, որ սովի տարիներին իրենք յուրացնում են ժողովրդի հասանելիք բաժինը, ինչի պատճառով իրեն չեն ներել ու 37 թվին արել, ձերբակալել են։ Ստալինյան վերնաճնշումների զոհ է դարձել, 38 թվին իրեն գնդակահարել են, 53 թվին իրեն արդեն արդարացրել են, հետ մահու արդարացրել են, հա, արդարացրել են հանցանք չունենալու պատճառով։ Հաջորդ նկար։ Տիկին Սիլվա, հիմա հաջորդ նկար լուսանկար։ Չէ, լավ, հարցը։ Ձեր, ուրեմն, վարանդայից դա ձեր մայրական, իսկ հայրական… Հովանեսը, որ զարգացրել են, Հովանեսի տղան Շամիր Դաբաղյանը, կա նկարը, մորս պապիկն է, մայրիկիս մորական պապիկն է։ Հիմա փորձենք, օպերատոր, խնդրում ենք նորից հաջորդ լուսանկարը։ Չէ, սա ով էր։ Սա Տեր Իսահակյան Եգոր, ծովակալ Իսակովի, Հովան Իսակովի պապն է, Գետաշենցի է։ Հաջորդը խնդրում եմ։ Այս էլ Իսակովի հայրն է այստեղ, ինքն է Իսակովն էլ փոքր գրկին է, աջ է կանգնած։ Հոր կողքը կանգնածն է։ Չէ, տիկնոջ, ձախ կողմից Իսակովն է փոքր, ուրեմն հայրը Իսակովի և պապը Եգոր,
Տեր Իսահակյանը եւ Ստեփան Տեր Իսահակյանը մասնակցել են ռուս-թուրքական պատերազմին 1877-78 թվականներին։ Եվ աչքի են ընկել այնտեղ հայրը Իսակը Ստեփանը ստացել է Կարսի գրավման համար մեդալ, իսկ Եգորը այդ պապիկը, ուրեմն երբ որ Բայազետում կրվել են Տեր-Ղուկասովի հրամանատարությամբ, գեներալ Տեր-Ղուկասովն եղել է նույն արցախցի, ինքը գրավել է Բայազետի բերդը, թողել Կավալևսկու ման Կայազորը եւ գնացել Իգդիր։ Ինքը որ գնացել է Իգդիր, թուրքերը գրավել են քաղաքը, իսկ բերդում արդեն ջուրն ու սնունդը պակասել էր, արդեն չկար համարյա, զենքն էլ սուղ էր շատ, արդեն վերջանում էր։ Նրանց միակ հույսերն էր, որ Տեր-Ղուկասովը կիմանա եւ օգնության կհասնի։ Մի օր գիշերը քրդի շորեր հակած, բանը գալիս է պարիսպների մոտ հայրը Եգորը, քուրդ ձևանալով, ուղապարանը գցում է պարսպի ատամին, բարձրանում, բժշկին կանչում, որ ազդրի մեջ իրը բան կա, գրություն կա, թարմ վերքը բացում են, փամփուշտ, փամփուշտի մեջ, ինչ են ասում, սիգարետի թղթի վրա գրած էր, մի ոտքս այստեղ է, մի ոտքը այնտեղ, գալիս եմ ձեզ օգնության, Տեր-Ղուկասովի բանը։ Ահա, նամակն է փաստացինք փոխանցել։ Հա, փոխանցել է, կարել են ուրեմն մաշկի տակ ազդրում, որ բռնվելու դեպքում չգտնեն։ Չգտնեն, հա։ Այդպես ինքը իրենք երկուսն էլ պարգևներ են ստացել։ Պատերազմը վերջանալուց հետո Եգոր Տեր Իսահակյանը վերադարձել է Գետաշեն, Կուրագետի ափին կառուցել է ջրաղաց, գետաշենցիները ասել են Եգոր պապի ջրաղացը կամ Տեր Իսականց ջրաղաց։ Իսակովն էլ հպարտացել է իր պապիկով, իր հորով, իսկ հայրը ժելեզնդարոժն է, երկաթգծային շինարար է եղել, 1905 թվականին է թուրք բան, որ սկսել են վարել հայերի հարձակումներին, վարել են այն շենքը, որտեղ որ ինքը եղել է Բաքվում։ Հազանյարվի Բաքվի ջարդերը։ Հա, Բաքվի ջարդերը, ինքը եղել է այդպես, շենքը գիշերը վարել են, ու ինքը սպիտակեղեն հագած երեխաներին ու ծերերին ա դուրս հանել, ինչի պատճառով ստացել է թոքերի այտուցում և մահացել է։ Այդպիսով Իվան Իսակովը 11 տարեկանում կորցրել է հորեր, այս նկարները դրանք են։ Հաջորդ նկարը խնդրում եմ։ Սա ուրեմն Եպիսկոպոսյան Միքայել, Եպիսկոպոսյան Արստամի տղան, նրանք եղել են հարյուրապետ տանուտեր Գետաշենի, կողքին մայրիկիս մորաքույրն է Օլինկա Դաբաղյան, այսինքն Շամիրի այդ Մելիք Շահնազարյանի աղջիկը։ Հաջորդը, ներողություն ավելացրեք, 6 թվի լուսանկար է, 1906 թվի լուսանկար է, հա, այս Միքայելը գնում է գործերով Գանձակ, վերադիով, վերադառնալուց 15 թվին է եղել դա, վերադառնալուց թուրքերը հարձակվում են, սպանում իրեն, ձին վերադառնում է տուն, տնեցիները հասկանում են, հա, հասկանում են ու ձինը տանում է ճանապարհ հետ, ցույց միջև դին հասցնում է, ձին տանում է, այսինքն դին գտնում են, ձին, հա, գտնում են։ Հաջորդը, խնդրում եմ, հաջորդ լուսանկարը։ Սա հայրն այդ Միքայել Եպիսկոպոսյանի հայրը, Արստամ Եպիսկոպոսյանն է, դրանք եղել են ճաղարանց, ինչ-որ մեկը եպիսկոպոս է դարձել, նրա պատվին ազգանունը փոխել են Եպիսկոպոսյան, ինքը Գանձակի ջարդերի ժամանակ հասել են, բոլոր կողմերից եկել են օգնության Գանձակի։ Դա 5 թվի նորից։
չէ 5, չէ ավելի շուտ։ Ավելի շուտ։ Ու գյուղի համար շատ մտահոգված է եղել ու խիստ շատ տանուտ էր։ Չի զիջել, չի ներել ոչ մի հանցագործություն։ Տուգանել է, տուգանքները, որ հավաքվել է գյուղի համար, կառույցներ է արել։ Կամուրջ է կառուցել, դպրոց եւ այլ շինություններ, մտահոգված է եղել իրեն։ Այսինքն իսկական կառավարիչ է։ Իսկական կառավարիչ է եղել։ Այո։ Ինքը իր ժամանակվա համար գրագետ մարդ է եղել։ Եվ մտահոգ, ազդիվ։ Հաջորդ լուսանկարը խնդրում եմ։ Սա իմ տատիկի հորակա գործած գորգն է։ Գետաշեն։ Ահա, ինքը գետաշենցի է։ Մոտավորապես որ թվեր է։ Սա 27, գրած է, սա 27 թվին, բայց սրա փոքրը ինքը գործել է 1901 թվականին։ Մեր տանը կար։ Սա մի քիչ ավելի մեծ է գործել։ Իրա գործածնա, իրա կյանքում մոտ 100 մայրիկս էր պատմում, մոտ 100 կարպետ, գորգեր, խուրջին, ձերքանախշ եւ այլն գործել է։ Մանկուց սովորել է գորգագործությունը իր մորից։ Հայրը մահացել է, երբ ինքը դեռ ծնված չի եղել։ Մայրը պահել է, հա, ու այդ իր արհեստն է եղել։ Տիկին Սիլվա, ես կուզեի այս լուսանկարներից հետո դուք մի փոքր խոսեիք ձեր գրքի մասին եւ դա կապեի կոլցո կամ օղակ օպերացիայի հետ։ Ահա ուրեմն գիրքը ցույց տամ, այս ռուսերեն, այս հայերեն։ Հայերեն, ռուսերեն լեզուներով գրել Գետաշեն։ Ուրեմն այստեղ Գետաշենի դիրքն է, աշխարհագրական պատմական ակնարկեսը։ Նախախորհրդային տարիներին իր կյանքը, մշակույթը, խորհրդային տարիներին պայքարը իրեն, որ կրթական օջախները ներկայացրած է իրեն, երբ են եղել եւ ոնց, նշանավոր անձանց գիտեցի։ Հա, ու դրանք շատ-շատ են նշանավոր, զարմանալի, որ մի գյուղը կարող էր այդքան նշանավոր հայտնի ոչ թե միայն Հայաստանում կամ Ադրբեջանում, այլ դուրս, սահմաններից դուրս։ Նշանավոր անձանց, հետո հայաթափումը, պայքարը, 3 տարվա պայքարը, լիակատար շրջափակման մեջ են եղել։ Զենք են հայթայթել։ Դա 1988-ից էին շրջափակում։ Հա, ուրեմն փետրվարին Սումգայիթյան ջարդերից հետո իրենք սկսել են մտածել ինչպես գյուղը պաշտպանեն։ 17 պահակակետեր են ստեղծել խմբերով, այդ խմբերում պետք է շուրջօրյա այդտեղ հսկեին, ինչպես որ թուրք չմտնի։ Եվ 3 տարվա ընթացքում ոչ մի թուրք չի մտել, գյուղ կարողացել են պահել։ Ինչեւ որ հա, այդքան, հա, այն օղակը ընդհատ, հա, փոքրացրել են կողքի գյուղերը, հերթով հայաթափել են, բայց Գետաշենը չի հանձնվել։ Ուրեմն 91 թվականի հունվարին Գյազըվը եւ Բակատինը ՄՎԴ-ի մանը եկել են Գետաշեն իբրև թե հարցերով։ Գյուխորհրդի նախագահն ասում է, մենք հասանք իրենց, ասում է, «Мы можем здесь жить на своей исторической родине»։ Они ասում են, «Не беспокойтесь, вы здесь жили тысячелетиями, будете жить тысячелетиями. Все будет хорошо». Это Магналуц Катаков ասում է, «Вы не подчиняетесь Азербайджану, вы не подчиняетесь Армении, вы президент этого селения». Հետո պարզվեց, որ իրականում եկել են կալցո օպերացիայի համար, երևի կազմակերպելու։ Բայց տեղանքը ավելի լավ տեսնելու։ Հա, տեղանքը տեսնելու եւ ինչպես են ասում, փափուկ բարձ դնելու։ Խոստանում է, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հետո
ուրիշ գեներալ եկել են այդեղ խորհրդային զինված ուժերի զորք, ինչ-որ մի զորք 800 հոգի տեղավորվել են այդեղ։ Գեներալ ասել է էլի գյուղսովետի նախագահին, Հրանտ Գյուրջյանին, ասել է, որ «Вы хоть понимаете, против вас какие силы стоят?» Вы, говорит, тихо, мирно, мы хотим решить вопрос. Вы тихо, мирно оставьте здесь и уходите, уезжайте. Я верчу, мир фор апрели я рисунин. Нах апрели к санчорсин, я верни ора, и шатаки ора. Я келен, ми от танка, келе барцун кит, которых иренк ченкар у отца нерсмотнен. Это от заквеля я рисунин. У эткан, ерку харур йод, տանկ եւ զրահային մեքենայով մտել են ոնց որ Բերլինը պիտի վերցնեին։ Որ մտել են արդեն վերջի բաններ տեղակայված, Թաթուլ Կրպիյանը, այնտեղ ջոկատներ են եղել, ազատագրական Գիտաշեն Մարտունաշեն ջոկատի հրամանատարն է եղել։ Վերջին ներնակը ձեռին ինքը թռնում է մեքենան, որ ուրիշ ճար չկար, որ խաղ ժողովրդի վրա վերևից ռումբեր են գցում։ Այդեղ իր ձեռքից ա վերցրել կալցոն, հենց կալցոն հայտնի է դարձել գաղտնի է ծրագիրը, ձեռքից վերցրել է, ասել է կպայթացնեմ հիմա, ազերներին էլ դե շատ ձեռնետու էր դա, որ ինքը պայթեցնի ու իրենց արդեն ազատ։ Հաստորեն այդ ժամանակ դեռ սովետ էր, իր ժողովրդի դեմ գենոցիդ է զինված ուժերը։ Մաշկովին կանչել է, կանչեք գյուղսովետի նախագահին։ Գյուրջյանը եկել է ասել է, մենք ինչ վատ բան ենք արել կամ ինչ հանցանք ենք արել, երբ մենք ուզում ենք մեր պապական տանը, մեր հայրենիքում ապրել։ Այն էլ ասել է, «Я выполняю приказ, больше я вам ничего не скажу». Պարոն Տեր Իսրայելյան, ես խնդրում եմ, որպես գիտիշնեցի, գնահատական տակ կալցոյին ինչ եք տեսել, ինչ եք հիշում, ընդհանրապես դուք Գետաշենի հետ շատ էլ կապված եք եղել, մի փոքր ձեր մտքերը խնդրում եմ ներկայացրեք։ Հիմա իմ ձերքում այն բանն է, դիմումն է, որը ադրբեջանական ուղղաթիռներից սփռվել է սեպտեմբեր ամսին 1990 թվականին։ Ես միշտ գնում էի այդ ժամանակ մայրիս գերեզմանին։ 90 թվականի սեպտեմբերին։ Սեպտեմբերին մայրիս գերեզմանին ծաղիկները դնելու, բայց ես անգամ ես գիտեի, որ սա մի գուցե վերջին անգամ է։ Եվ իհարկե գնացի այնտեղ իմ ազգական Մելիքայանյանի հետ որոշեցինք, որ միգուցե իրոք վերջի անգամ է գնանք մեր շիրիմներին ծաղիկ դնենք, միգուցե անհրաժեշտ կլինի հետո պատերազմել, մենք էլ արդեն այդ բանը շանսը չենք ունենա։ Եվ գնացինք այնտեղ, գնալու ժամանակ մենք թռնում էինք բանից, Սևանի ափին գտնվող օդանավակայանից, այսինքն ուղղաթիռներից կայանից, և այնտեղ բանի ժամանակ մեզ մեկը ասեց, ասում է ռուսեր, ասում է, եթե զենք եք տանում, ապա ասում է բանարեք, հերացեք այստեղից, հետո մի ուրիշ հայ բանը ասեց, որ իրոք սրանք տրամադրի են կարծես, երբ որ իջնեք Գետաշեն, բանանեք, խոզարկեք ձեզ, և եթե գտնեն զենք, ապա ձեր դրությունը շատ վատ կլնի, այնպես որ զգուշ եղեք էլ տղեք։ Դե մեզ մոտ զենք չկար, ճիշտ ասած, անցյալ անգամ տարել էի, որովհետև ձեր կսերինգել, բայց այս անգամ լրիվ դատարկի է գնացել, և գնալուց առաջ, ուրեմն մեզ գշացումից հետո երկար ժամանակ սպասեցինք, միջև վերջապես թույլ տվեցին, և մենք թռանք դեպի Գետաշեն, անցնելով շատ յուրահատուկ էր, մենք արդեն մտնժորում էր,
Եվ մենք մանենք իլյումինատորներին կցած նայում ենք, թե այսինչ տեսարաններա։ Դրանք ուրեմն բանանցի մոտով, որովհետև իսկ բանանցի պատերազմի ժամանակ հայրս գնալուց առաջ գնացել էինք Բաքվից Գանձակ, եւ տատիկս վերցում էր մեզ միշտ բանանց, մենք շատ լավ գիտեի բանանց գյուղի տեղանքները, տեսանք Սարա, բանանց Սարա, որտեղ որ գտնվում էին հարսանկաքարերը, այսինքն այն բաները, մեգալիտները, որոնք որ ժամանակին եղել են և Ստոունհենջում, և այլ այդ, և երբ որ ես նրանց հետո, այդ մի քիչ հետևություն անում, երբ որ նրանց հետո ասեցի Գերունուն, որ կա այդպես բանանցիկեղ, ինքը շատ ոգևորվեց, ասեց, մեկը ուրեմն բանանցն է, մյուսը բան է, քարերն են բանի, Սիսյանի ճանապարհ, ասում եմ, երրորդ տեղն է, ասում եմ, ինչ որ տեղ պետք է գտնի, համապայման գտնենք, որովհետև տրիանգուլացիա կարելի անել, և հետո գայծազոտ ենք, որոշ-որոշ լինենք, որ անպայման կգնանք այնտեղ, և անցնել ու ժամանակ, ուրեմն էլի վերջի տպավորությունը, այդպես լավ էլ օրեր, վերևից բանանցին, բայց բանանցում արդեն ավերածություն կար, այսինքն 90 թվականին արդեն անգամ մի քանի տուն ես տեսել եմ վառած, 89-ի օգոստոսին երևի վերջի հայ բանանցից դուրս է եկել։ Հա, մենք ուրեմն սեպտեմբերի 90-ի սեպտեմբերին էր։ Ու հետո երբ որ անցանք նաև Քարհատով, այսինքն Դաշկեսանով, եւ տեսանք գույտերը, կոբալտի եւ այլն, եւ ավերված մեր գետը, որտեղ լողանում էինք եւ կարմրախայտ էինք ուրսում, եւ հետո եւ տեսանք այն գիծը, երկատ գիծը, որ գերմանացի զինվորականներն էին կառուցում, և որոնց գերմանացի զինվորականներ գալիս էին, մենք խաղալիք էին պատրաստում, և մենք նրանց հաց էինք տալիս։ Երկրորդ համաշխարհային օրերին, այո, վերջում, այո, և հետո վերջապես իջանք արդեն լավ բաներ, մութեր, իջանք գետաշենում, բայց իհարկե ոչ մի բան չկար, մեզ թուր դեցին գնալու, հետո մեկ ասեց, ասում է, դե լավ, ասում է, ոչ մի բան չի եղավ, որովհետև ասում է, կոմենդանտին փոխել են բան դարել, ինչա, հիմա կոմենդանտը ոչ թե ռուս է, այլ չեչեն, ասում է, նա մարդկային է, նրա հետ կարելի է խոսալ, էլի, և այդ ապացուցվեց, որովհետև մի քանի օրից հետո աբլավ ասարկեցին գյուղում, և այնտեղ ուրեմն բռնեցին իմ այդ բարեկամ Մելիք Հայանյանի, բանը վերցրեցին, պասպորտը վերցրեցին, և տարան, և այդ պասպորտը հետ վերադարձեց հենց այն բանը, չեչեն, և ասրեցին այդ կրասնի վիշտը, շտո տվարյատ, այսինքն նա էլ էր որպես մարդ մտահոգված էր, և ասում է, նրա հետ է կարելի էր անգամ խոսալ, և մի խոսքով բավականին լավ տպավորություն կա այդ ժամանակաշրջանի համար, իսկ երբ որ մենք իջանք, ես զարմացա, մենք գարին կաղամրջի մոտ ենք տուն առել, և նրանից մոտի գտնվում էր մի այդպես կուզեց ցեղ, որտեղ որ տարբեր գյուղական բաների վերանորոգում, նա լրիվ լիքն էր ռուսական զինվորականներով և տեխնիկայով, այսինքն պատերազմական դրություն էին, չէ, ինչու էդքան շատ մարդ պետք է լինի։ Ու չկար պատերազմական դրություն։ Չէ, դեռ մի տարի կար, հետո երբ որ գյուղացիների հետ խոսում ենք, ասում ենք, ախ, որպես են, ռուսների հետ ինչ ասես, ոնց որ ասում բան, եղբայրներ, ուտել, խմել, ինչ որ պետք է նրանց կկարուցում ենք և վստահում ենք նրանց, մենք մեզ կպաշպանեն։ Այսինքն հայության զգոնությունն էին գցում իրենց ուտում խելով, էլ եմ։ Եվ բացի դրան հսկում էին, ամեն մի նոր մարդ, նրանք հսկում էին, գալիս է, թե չի գալիս, հետո և երևի ինձ էլ նկատի առան, որովհետև ես մոտիկ ենք այնտեղ ապրում, և բանից հետո, բայց այնտեղից մի գյուղացի ասեց, ասում է, ինչ ես, ասում է, ռուսի վրա վստահել, ասում է, մեր պապերի ինչ էին ասում, ռուսի շնորհակալությունը ծնգան վրա է, բարձրացավ, իսկ շնորհակալությունը ընկավ և վերջ, դու նրանց վրա հույս մի ունեցի, նրանք եկել են ոչ թե թուրքերին պահպանելու, այլ մեզ, ջարդել, ասում է, դու զգոն եղիր, և այդպես էլ երևի եղավ, որովհետև մի քանի օր առաջ, հետո ես մի
երաշտեսատ տարօրինակ կլիներ այն ժամանակ ուշադրություն չդարձրեցի, բայց խոսակցության ժամանակ մի տատիկներից մեկին ասեցի, մազերս խոսում էին, ասեց, վայ քմատա, ասում ա, արի բարձրաց եմ գնա։ Նստիր ուղատիր ու գնա։ Ուղատիր հնարավոր չէր, հեռացիր ստվից, հեռացիր, մենք մարդունաշենում ունենք շատ բարեկամներ, ստիպեց ինձ, ես ասեցի, լավ, ինչ ես ասում, չէ ասում, պետք է գնաց ստվից, ստիպեց, ես գնացի, հետո երբ ուրիշ մի երկու օր մնացի բարեկամների մոտ, մեծ ուրախություններ նրանց համարել, ինձ համարել, և հետո մեկ էլ մի մարդ եկավ, պսպրանք այդ կնոջից, ասաց… Պսպրանք, այսինքն ինֆորմացիա, տեղեկություն։ Հա, ասմա ես ասմա հեռախոսով չասեցի, որ ասմա ես հատատուկ եկա այստեղ ասելու, որ նրանք արդեն գնացել են, հարցրել են Քոմասին, արդեն են զինվորականները նշել են ինձ, հարցրել են Քոմասին, բայց այդ տատիկ ասլա, թե ոյ նա ասմա բան է, անպետք մարդ էր, նա իսկուն գնաց բան է, վստահելի մարդ չէր, մի խոսքով փրկվեցի, որ հետև էլի որ ընկներ պասպորտը, դե եթե գնեի թուրքերի ձեռքը, ես արդեն գիտեմ թուրքերի ձեռքը գնել ինչ է նշանակում, մի խոսքով, միշտ տարի արդեն ես տրամադրվել էի, որ բան պետք է գնա, բայց հետո պարզվեց, որ սկսվեց այդ գյուղական ջարդը, և ասեց, որ ոնց են զրահամեքենակներ, բան ասումա, բայց դրանից առաջ մեր հարևանը, ես Երևանում գտնվող, ես Կամոյի դպրոցի մոտ եմ ապրում, մեր հարևանը այնտեղ Սիմոն Տեր, այսինքն Սիմոն Աճիկ Գյոզյանը, նա միանգամ ինձ հանդիպեց և ասեց, ասումա, գիտես ասումա, գնում ենք ուրիշներին, չի ասես ասումա, գնում ենք դեր գյուղը, ասումա, արի միասին բան կանեք, մյատ-մյատ փոքր ջոկատ կստեղծենք, դու էլ կղեկավարես, ես ասեցի, չեմ գա, որովհետև ձեր խումբը դաշնակցական է, ես նրան պատմել եմ իմ պապիկիս, իմ օրեղբորս բանի մասին, երբ որ նա գնացել էր 18 թվին, 1918 թվին, երբ որ գործողություն էր կատարում Հայաստանի և բանի գետաշինի միջև, գնացել էր իրանց բանի 20-ի, դարմիցական բաները 20 հոգի էին, նրանց յաչեիկայի ղեկավարի մոտ, որ Ջլավյան, ես այդ բանի ինչու գիտեմ, որտև նրա համհարսեց ծանոթացել էի, և համհարսը շատ բաներ հայտնեց ինձ, նա ասեց, որ ասումա, գնացել էր նրա մոտ, և ասեց, Ջլավյան ասումա, ես ամեն անգամ, երբ որ մենք մի որից ռազմական գործողություն ենք կազմակերպում, շատ լավ անցնում, լավ ջարդում ենք, փշրում ենք նրանց, որտեղ ասման, և մի խոսքով, թուրքերի մասին շատ ցածրիկ կարծիք ուներ, բայց իհարկե զգուշանում էր նրանցից, ու թե ես ասումա, չի լինի, թե ճիշտ են ասում, որ այդ հրեա կոմունիստների հետ կապված եք դուք, ինչու պետք է ամեն անգամ, երբ որ մենք գնում ենք ձեր իմացությամբ, մեզ միս անպայման մի ծուղակ է սպասում, ես ինչ բանա, ես ասումա, ես անգամ ես մեծ բան եմ տանում մեր գյուղերը, եմ այնպես, որ եթե պարզվեց, որ մեր ծուղակ կա, ուրեմն դուք բանակ, դրա հետ կապված եք, և ընկնում է, և անցնել ու ժամանակ Կարվաճարով է անցնում, այդ Կարվաճարով ընդեղ կար մի քարավանի ճանապարհ, որի վրա կար մի քարավան սարայ, այդ քարավան սարայի մոտով միշտ գալիս էին, և գյուղացիները ասում էին, Հայաստանից Գետաշեն երկու օրում հասնում ենք, էշերը պերնած բան, այդպես ասումա, գիշերն ու գիշերում ենք այդ քարավան սարայում, ու սովորական բանը դարել մեզ համար, վտանգ բան չկա, բայց ասումա, վերջերս թուրքերը շատ են, շատ ացել են ընդեղ, և ես անգամ հիմ մեկ-մեկ չեն գալիս, արդեն վախենում ենք, այլ խմբերով, և անպայման զինված, իսկ այն փաստը, որ այդ քարավան սարայը բավականին շատ մարդ էր սպասարկում, ես առաջ անգամ մեր, որ գնացի Գետաշեն, ընդեղ կանայք ձեն էին բան գցել և աղմոկոտ էր, և այդ բանիտ ծերերից մեկ ասեց, ինչու եք այդ կան ձեն գցում, ասմա, ոնց որ Կարավան սարայ, ոնց աղմոկը նրա նման էր, ոնց ասեց, Կրվաճարի քարավան սարայը, Կրվաճարի, այսինքն մեր բոլոր հինունոր իշխանավորներ իմանան, որ նա երբևէ Քելբաճար չի եղել այն մարդու բերան, միշտ Կրվաճարը էր, Կրվաճարի, հա,
Այստեղ ներերություն, պարոն Իսրայելյան, ֆիքսենք, որ մենք վարանդա ենք ունեցել ոչ թե Ֆիզուլի, եւ ֆիքսենք, որ մենք քրվաճառ ենք ունեցել ոչ թե Քելբաջա։ Եւ եւ դա ջրի ճամփայր դա։ Այո։ Հայերի համար ջրի ճամփայր։ Ասում եմ, թե անգամ գանգատում են ծերեր, ասում են, որ հնարավոր է լինում մի օր իրալնու, որ չեն կարողանում անգամ սենյակ վարձենք, այնքան շատ են մարդիկ լինում։ Ու այդ մարդիկ հայեր էին։ Հայեր էին, ասում եմ, մեկը գալիս էր, մեկը գնում էր, մեկը գալիս էր գիշեր, ցերեկ, ասում եմ, ոնց որ մի, չի գիտեմ, արդեն բանը ճամբա։ Մարդին, դուք քարվաճար հասակ, որովհետև դուք վերհիշեցիք, որ Աչիկ Գյոզյանը ձեզ առաջարկեց, դուք մերժեցիք։ Ես մերժեցի։ Եվ դուք պատմեցիք, թե ինչու, այն ինչ որ կատարվել է ձեր հորյաս պորս մոտ հետ։ Նա գնաց ընդեղ եւ Աչիկ Գյոզյան, այո, Աչիկ Գյոզյան, դա պատմում դրա մասին։ Զոհվեց ինքը, այո։ Չէ, ինքը հիմա դեռ հորեղբոր մասին է պատմում, նա գիտեր։ Իմ հորեղբոր մասին է պատմում եւ իրոք ընդեղ բան կար մեծ զասադակար եւ երբ որ ընկան այդ զասադայի մեջ, բանասը։ Հարությունը, այսինքն հորեղբարը ասեց, ասում է, ուրեմն ճիշտ են ասել եւ քերին ճիշտ է զգուշացրել։ Քերինը երևի բանա խմբերից, ազատագրական խմբերի ղեկավարներից մեկը։ Այդ ասեց, մստրից պրտում չկա, փախեք ով կարողա, ասում եմ, կյանքներդ բրկեք, զենքնել աշխատեք ջրի մեջ գցել։ Եվ նրանք բոլորը փախան, համարսնել փախավ, եւ հետո նրա մասին շատ բան արեցի, խորհրդակցեցի եւ այլն, բայց նա զոհվեց, հորեղ պայրս, 18 թվին ուրեմն։ Եվ երբ որ մենք վերջապես գետաշրջումից մի քիչ ծերվեց խոսացի։ Հա, հասկացա, դուք 18 թիվ թռակ վերհիշելու այդ դրվագ, այո։ Եվ հետո ուրեմն 18, այսինքն 91 թվին երբ որ եկավ, արդեն պարզվեց, որ սովետական բանակը մտավ գետաշեն։ Եվ հետո ես իմացա ուրիշ գետաշնցիներից, որոնք որ ողջ են մնացել, ասում եմ, մտան գետաշեն, ասում եմ, իհարկե ոչ թուրքերը, ասում եմ, ռուսները, ռուսական զորքերը մտան, ասում եմ, բրանիժերետներով, բանով, կարքին, ասում եմ, երբ որ սկսեցին բանանել, Մարտին, դրանք ռուսական, բայց սովետական զորքեր, սովետական զորքեր, այո, դեռ սովետը կար, սովետի օրոքեր, դեռ բոլորը կատարում են ոչ թե թուրքերի կողմից, վերհիշեք, բոլորը կատարել, կազմակերպված էր սովետական, այդպես կոչված, իշխանությունների կողմից։ Եվ նրանից հետո, երբ որ արդեն բան արեցին, նրանց բոլորին հանեցին եւ ջարդելով, փշրելով գնացին, մտան իմ բարեկամներից մեկը զոհվեց, Ավենիր անունով մի փես անունով, հիվանդ էր այդ խղճը, նու տանը պարկած էր բանով, ջերմությամբ, զորքերը մտան եւ ռուս ասեց, «Ստավայ, դասից հիվանդ եմ, չեմ կարող»։ Դա չի բալդաշ, եւ բանով իր սապերնի լապատկայով գլուխ ճղեց։ Եվ այնտեղ ասում եմ, եւ կարծես թե բոլորը 20-ական թվականներին ռուսական այդ բաները գետաշենում Սերգեյ Սեյրանյանի տանն են նմանց։ Այդ որ թվին 1900 20-ական թվականների։ Ես ձեր գրքից կադրեմ։ Սեյրանյան Սերգեյ իր տանն է եղել, անդարձակ մեծ տունա, այդ ընտանիքներով են եղել զորք, տես։ Եվ զինվորականները բանի տակ էին, կաշի տակ էին։ Նրան, ասում է, մենք չենք, այսպես գազազած մարդիկ չենք տեսել դեռ։ Նրանց ուրեմն նարկոտիկներով, բանով նախապատրաստել էին։ Եվ հետո ասում է, երբ որ հետո ես Աչիկ Գյոզյանի խմբից մի տղա իմացա, նրանք նահանջեցին դեպի Մարտունաշեն, մերոնք Երևանից գնացած խումբը այդ Աչիկ Գյոզյանի։ Եվ երբ որ գրացին այնտեղ բանի մեջ, գտավ մի տուն Աչիկ Գյոզյանը, Սիմոնը, գտավ մի տուն, որտեղ կարելի էր բանը դնել, պուլեմյոտը դնել, եւ ասեց, դուք գնացեք, հեռացեք, աշխատեք կազմակերպված, իսկ ես ձեզ կփակեմ, պրիկրոյում։ Եվ բավականին երկար ժամանակ բան արեց, բայց մեկ էլ ասում է, այդ անտարի բանի,
եզրին, երևաց մի տանկ, ասում է, որը միայն մի բան կատարեց, կրակեց աչիկ գյուղը, կրակեց հենց այնց տանը, որտեղ որ գտնում էր աչիկ գյուղը, կարելի է ես հրացնեմ, ուրեմն աչիկ գյուղը, իրենք մարտունաշենում են եղել տանիքի վերևը, բոլորին ասել է իջեք, ինձ կանչում են աչիկ գյուղը, դու էլ իջի արդեն կրակում են, ինքը հայրենասիրական երգեր երգելով զոհվել է. Այդպես, ապրիլի 19-ին ինքը հրամանատարությունը վերցրել է Արաբոջոկատի, որև հետև Մանվել Եղիազարյանը, որ է ջոկատի հրամանատարն էր, վիրավոր էր եղել հիվանդանոցում, ինքը իր վրա էր ստանձնել, և հետեղ բոլորը զոհվել են Իրան ինչքան ասում են մի երգի, որտև դու թիրախ ես նայեք դարձնում երգելով, ինքը միևնույն է շարունակում են երգել, որտև շատ լավ է հասկանում, որ փոքր գյուղը և փոքր զինված ջոկատները չէին կարող միջև ատամները զինված պետության դեմ կռիվ տալ, դա աբսուրդ է, ինչպես 1915 թվականին հայերը չէին կարող փրկվել պետական համակարգից, որը պլանավորել էր, մշակել էր ցեղասպանությունը, նույն ձև մենք չէինք կարող փրկել Գետաշենը կամ Գանձակը, երբ որ խորհրդային միությունը, մի ցեղասպան պետություն էլ դա է և դրա իրավահաջորդն էլ այսօր, տրամադրվել էին, որ պետք է ոչինչ չասնեն հայկական բնակավայրերը, որոնք գտնվում են 35 բնակավայր տեղահան են արել, 35, ուրեմն Գետաշենում եղել են զորագունդ, զինված ուժերի։ Գետաշենում այդ օրերին մոտավորապես, քանի բնակիչ ուներ Գետաշենում։ Գետաշենը մոտ 5000 այդ ջոկատներով բան, այդ ժամանակները մոտ, դե մեծ մասամբ երեխաներ կանայք, բայց տղամարդիկ կարողացել են 3 տարի անընդ մեջ, ոչ մի թուրք չի մտել, կարողացել են շուրջ 17 կետերում այդ իրենց զենքը թաքցրել են, թաքստոցներում շատ են եկել ռայոնից ստուգելու, որ զենք ունեն, հետո ռադիո կապով իրենք Հայաստանի հետ, Շահումյանի հետ են կապի մեջ եղել, այդ հանգիս չեր տալիս ադրբեջանցիներին։ Այդ զորագունդը ապրիլի 17-ին դուրս է եկել լրիվ, իրենք արդեն իմացել են, տես ապրիլի 24-ին ուզել են մտնել, չի հաջողվել, որ տանկը ընկել է, ապրիլի 30-ին, տոյս զորագուն դա զինված ուժերի խորհրդային իմացել են, որ պետի ինչ լինի, թողել գնացել են, իրենք լքել են, իպրև թե այդեղ մնալուց, իպրև թե իրենք պաշպանում էին Գետաշենը, իրականում պարզ եղավ, ինչ եղավ։ Տիկին Սիլվա, Գետաշենի ենթաշրջանի մեջ մտնում էր Գետաշենը։ Ազատը, Կամոն, Մարտունաշենը։ Այդ բոլոր այդ օրերին հայաթափեցին։ Մենակ Մարտունաշենն ու Գետաշենն էին մնացել, մնացածը շուտ է, Ազատը շուտ, շուտ իրենք հա, կուշ չի արմավիր, դրանք վաճառել էին տները, շուտ գնացել, ու այդ օղակը անթաց սեղմվել է Գետաշենի, կարողացել են իրենք գոյատևել այդ 3 տարի, սենց լիակատար շրջափակման մեջ են եղել, միակ կապը եղել է ուղաթիռները, են էլ շատ ուղաթիռներ հագին զոհվել են, շատ ծանր պայմաններում, անտառների վրայով, անտառով ընտեղել չի եղել օդակայան Գետաշենում, ինչ-որ հարթ տարածք ա եղել, այդ տարածքի վրա է իջել։ Մարդը ստացվում է, որ Գետաշենը 3 տարի իր ռեսուրսներով կարողացել է գոյատևել։ Իր ռեսուրսներով, այո, միակ հացն է շատ պակաս եղել, մնացած, այո, իրենք պահել են, իրենց, նույնիսկ այդեղ իրենք արտադրել են, շատ բան էին անում իրենք մոր, մորի արտադրություն են դրել, դա ինչ-որ կերպ ուղարկել են վաճարքի։ Կաթողիկոս Վազգեն առաջինը ասել է Գետաշենի մասին, ցույց տվեք ինձ մի այլ այդպիսի գյուղ, չկա նման երկրորդը։ Մարդին, դուք ինչ կավել ասնեք ես հավում։ Երբ որ մենք գնում էինք, մեր հարևանները ասեցին, դրից հայտնեցին, որ եթե գաս, ալ ուրբեր,
շաքար եւ աղ։ Դե ես ինչ որ կարող էի, այդ 20 կիլոյանոց ռյուկզակի մեջ ալյուրեր եւ բոլորին տեսնեի, ոնց էին հարձակում ալյուրի վրա, փրկուչներ։ Սովեր, բացի դրանից, բացի սովից, նաև այնտեղ ջրի պակաս կար, գյուղում, որ ջրի պակաս լինի, բայց ինչու, որովհետև այն ջրատարը, որ մտնում էր գյուղ, այնտեղ այդ ջրատարի մեջ գցել էին սատկած շուն, և մարդիկ զլանում էին, ուրեմն ստիպված պետք է գնային բնական աղբյուրներ, այնտեղ ջուր վերցնեին, և որ ասացին այդ կոմենդանտին, որ այդպիսի բան այղը, նա մաքրել տվեց այդ բանը, Չիչեն բանը, կոմենդանտը. Հետո բանից հետո ես շարունակեմ, ուրեմն երբ որ արդեն մտան և ազատագրեցին ռուս բանակը մեզնից, հետո նրանց հետո այդ բոլոր խումբով սկսեցին բաների միջոցով, ավտոբուսների բան միջոցով տանել հայկական սահման, իսկ նրանց հետո մտավ թուրքական խուժանները, և սկսեցին ավերել, կողոպտել, չգիտես, ինչ որ ասում է, մենք տեսնում էինք մեր բաները, մեր ապրանքները, բանը և հայվանը տանում են թուրքերը, սա բոլորը տանում են, բոլորը տանում են իրենց մոտ, ասում է, ոչ մի բան չէ մնացել, իսկ ով որ ասում էր, անգամ սկսում էր բանը տեղավորվել գյուղում, լավ տներ կային, երբ որ եկան հայկական սահմանը, նրանց արդեն դիմավորեցին մի կիլոմետր առաջ, դիմավորեցին ռուս զինվորականները, պահանջեցին, որ բոլորը գան, դուրս գան, և մտան ավտոբուսների մեջ, տեսնելու համար հո թաքնված մարդ չկա, հետո բոլորին, բոլորի վեշերը գցեցին, ու սկսեցին խուզարկել մարդկանց, երիտասարդներին, որոնք որ բանում էին, ազատը բան են անում, առանձնացնում էին, և այդ երեխաներից ոչ մեկը արդեն չէր եղած, այսինքն տարել էին և սպանել, բավականին շատ էին դրանք, այդ երիտասարդները, որոնք որ հասել էին հայկական սահման, նրանց ավելի խելացի բաները, նրանց ավելի խելացի իմացողները գիտեին, որ այդպեսի բան կարող է լինել, և նրանք Շահումյանի միջոցով անտառներով բանով գնացին դեպի Ղարաբաղ և փրկվեցին, մի քանի հոգի այդպես գիտեն և ապսոլուտ գնացել են Ռուսաստան, այսինքն այդ բոլորը պատահական սարքած չէր, դա բոլորը պատրաստի գործեր, երկար, և դրանում ապացուցում, դրանով ապացուցում են այն, որ ներգրավվածությունը ռուսական զորքի ահավոր էր, նրանց ես չգիտեմ, աստված չտար մի թոմ նրանց համար, եթե մի ուրույց է ադրբեջանցի վնասվեր կամ բանաներ, իսկ ուն առանց բանի ասմակ կրակում էին։ Հայերի վրա։ Դա միշտ եղել է այդպես, 1800-ականների վերջերին, 1900-ականների սկզբներին, ընդհանրապես իրենց ազատություն են տվել, կոտորեք հայերին, ինչքան կուզեք։ Եվ գնալուս հետո ես ուրեմն տեղավորվելուս հետո ընդեղ մի ընտանիքի մասին ես իմանում էի, կիսա խելագար ընտանիք էր, և նա ուշադրություն չէին դարձնում, նրանք որոշր էին, որ բանում մնան, գետաշնում մնան, և սկսել են բանանելով, դուրս եկել ական պայտ հատելու, բանանելով, թուրք էր են ասլավ ջարդել են, համը ինչ-որ մի սպանելով բանով անգամ, մի խոսքով, անգամ դրանց չեն խնայել, այդ բոլոր կազմակերպատությունը շատ հետո բացատրվեց չափազանց շատ մեծ տեղեկություններով, որոնք ես վերջապես շնորհիվ նրան, որ արդեն գրքերի հեղինակները դարձրին անգամի գետաշերի դեպքերի վրա, և ընդեղ երբ որ նավիմ ես, բանը իսկույն վեր հիշում ես Լուկաշենկոյի խոսքերը, որը մի տարի առաջ զրուցել է այդպես կոչված Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի հետ, և դուրս գալուց հետո ասել է, որ
կուտա ձերնուսը արմենը։ Այսինքն նրանք բոլորը այդպես էլ տրամադրված էին, և այդ Լուկաշենկոն, որը բանը կաշառված էր բանի կողմից, Ալիևի կողմից, $3 միլիարդ, գիտեք, որ տվել է, հատկացել է Բելարուսին, էլ չգիտես քանի բանի ժամանակ, փողերի ժամանակ, և ինչ փողերի ժամանակ, իրանց ընկերն է դարել այնքան, որ անգամ, երբ որ ՆԱՏՕ-ում քննադատում էին Լուկաշենկոին, նրա պաշտպանը դուրս եկավ Էրդողանը, սկսեց գովալ։ Այսինքն կաշառակերության բանը այնտեղ է հասել։ Իսկ այդ գործողությունները ես որակում եմ որպես ցեղասպանության շարունակում, որը ընդհատվել էր 22 թվականից հետո, իսկ հիմա վերսկսվել է և ծրագրավորված էր եղել Գորբաչով, որը ազգանունը Օրբախ, կամ Կորբախ, ազգանուն է, նա տոհմական անունը ազգանուն է էր, բայց Գորբաչովը դարել, և դրան բերել է ՑԿ-ի շուրջը մտցրել Լիբերման Անդրոպովը, բանի Գրագամիկոյի օգնությամբ։ Եվ այդ բոլոր բաները, երբ որ սկսվել է այդ քննարկումները Ղարաբաղի մասին, բաներում, Ղարաբաղի մասին գիրագույն խորհրդում Ռուսաստանի, այնտեղ Պրիմակով կար, որից դուք հիշում եք նրան, նա էլ էր հրեական ազգանունով, նա բան էր դրեց, ընդհատեց այդ քննարկումները, ասում, какое значение имеет исторический фактор. Այսինքն, исторический фактор բան ոչ մի նշանակություն չունի, ֆակտորը միակ ավակտորը, որ պետք է, այդ հրեաներին անհրաժեշտ բանն է. Եվ հետարքիրա, որ այդ աչքնարնած գետաշենի վրա դրած էր շատ շուտվանից, երբ որ ես օրինակ գնում է առաջ անգամ երևացի բանում մարտունաշենում, կանայք, որոնք ընդեղ բան են անում, ինձ ընդունեցին որպես հայաստանցի, և սկսեցին բանը հարձակվել, թե այդ ինչ է գալիս մեր անդորը խախտում, ոնց որ սրանք են ասում, թուրքերն են ասում, ասում է բան եք անում, պատերազմ եք սկսում, ես ասում է դրախտից մենք որտեղ գրանք չոր ու ցամաք Հայաստանում, ու մենք ընդեղ պետք։ Եվ իրոք մեր դրախտավայր էր բոլոր տեսակետից, և ջուր, և շատ լավ առոտավայր էր, և բացի դրանից նրանքոնդ 3 տարի դիմացել են շնորիվ են բնությանը, որ ընդեղ կար, որինակ զկեր էին բանանում, հայթայթում էին տանց և այլ դրանում, պաստոր են ապապրում էին, և երբ որ բանը… Մեր ժամանակը քիչ է մնացել, զգուշացրին, խնդրում եմ սահմանափակենք… Ուզում եմ ասել, թե այդ բանը շարունակվում է, և երբ որ ասում են Կուդաձենուցա, ես կարող եմ ասել, որ պետք է ձևացա, պետք է անպայման մի բան որոշել, որովհետև Ռուսաստանը հիմա շատ տոքսիկ է, նա երբեք չի, վերջի 20-30 տարվա ընթացքում ապացուցել է, որ ի վիճակի չի Ռուսաստանը ոտքի վերականգնել, և այն փաստը, որ թույլ է տվել այդպիսի տականքներին, ինչպես Պուտինն է, մտնել իշխանության գլուխ, եղ հիմա կատարում է գենոցիտ ենտ Հուս ժողորդի վերայի բրել, Շելամով Պուտինը, մայրը հրյա է նորից, նա ապացուցում է, որ Ռուսաստանի շատ վտանգավոր է, և նրանից պետք է ազատվել, մի կերպ գլխնես պակին։ Այս գրքի ինչու սկսեցի գրել, մի հաղորդում լսեցի յութուբով, թուրք ապրող Գետաշենում, այսմ այստեղ երբեք հայեր չեն եղել, սա եղել է միշտ թուրքերենը, թուրքական բերն է, շատ վրդովեցի, հայի ձերքով կարոցած տանը ինքը ապրում է, և ասում, Ադրբեջանը միջոցներ չի խնայում կեղծ իրապատմություն հորինելուն և տարածելում Եվրոպայում, Ամերիկայում, համալսարանների գրադարանն է տալիս տարբեր լեզուներով, մենք էլ մեր ճիշտը չենք գրում, գրենք հիմնավորված,
որ եղել է նկարներով եւ փաստերով, արխիվներով, գիրս չի, մենք այդտեղ մերն է եղել, այսպես է եղել իրողությունը։ Այո, մեկ է, մենք դրանով թուրքին բան չենք ապացում, բայց աշխարհին տեղեկություն ենք տալիս։ Հա, դե մենք էլ լուրջ չնստենք ու լսենք իրենց կեղծ հորինած պատմությունը, որ տարածում են։ Այո, Տիկին Սիլվա, ես իմ այս հաղորդումը բացելու սկզբում ասացի, որ 91 թվականին Ադրբեջանը լայնամասշտաբ հարձակում սկսեց լղիմի նկատմամբ, այսօր Երևանի փողոցներում քայլում են պատմաբաններ, որոնք պնդում են հակառակը, որ մենք ենք արել, այսինքն տպավորություն կա, որ իրենք այդքան տգետ ու անտեղյակ են, այնպես որ ձեր գիրքը այդ առումով շատ կարևոր է եւ նաեւ մեր այս հաղորդումը հերոստատիտողին հուշում է, որ մենք ունեցել ենք հայկական գետաշեն, որ հնամենի հազարամյակներ եղել է եւ եղել է կապով օղակ մելիքությունների Արցախի եւ Գանձակի միջև, առևտուրը գնացել, արհեստն է զարգացած եղել։ Մենք հավանաբար էլի առիթ կգտնենք գետաշենի մասին խոսելու, եկեք, շնորհակալություն ձեզ այս զրույցի համար, սրանում ամփոփենք։ Ես ուղղակի ուզում եմ հեռուստադիտողին հիշեցնել, որ խոսելով գետաշենի մասին, մենք մեր հայրենիքը չենք փնտրում, մենք գիտենք մեր հայրենիքի տեղը, թե նրա աշխարհական դիրքը, թե նրա տեղը, թե նրա ոչ վաղ անցյալի հայկական բովանդակությունը, թե այսօր արդեն թուրքացած բովանդակությունը, պարզապես մենք մեր հայրենիքին կրում ենք մեր մեջ եւ մեր հայրենիքը փոխանցում ենք մեր ժառանգներին ապագայի համար։ Ես վստահ եմ, որ բումերանգի օրենքը գործում է եւ մենք վերադարձնելու ենք մեր հայրենիքը։ Մենք չենք փնտրում մեր հայրենիքին, մենք ունենք մեր հայրենիքը մեզ հետ։ Շնորհակալություն, ստեսություն։